Բարև ձեզ, վերջին քաղաքական իրադարձությունների եւ հնարավոր զարգացումների մասին այս պահին կզրուցենք կառավարման փորձագետ եւ քաղաքական վերլուծաբան Սերոպ Անտինյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Անտինյան, շնորհակալություն այսօր զրույցի համար։ Հին ռեժիմի առանցքային դեպքեր այսօր նշանակվում են բարձր պաշտոնների, որոնցից են օրինակ Ֆելիքս Ցոլակյանը, ոստիկանապետի նախկին տեղակալ Հունան Պողոսյանը։ Սա կադրերի պակասի հետ կարելի է կապել, թե վարչապետ Նիկոլ Փաշինյանը սրանով այլ հարցեր է փորձում լուծել։ Եվ նախ ֆիքսենք, որ ասելով հին ռեժիմ պետք չէ բոլորին այսպես մի կաթսայի մեջ տեղավորել եւ գնահատել։ Նախկին իշխանության մեջ կային եւ այժմ էլ կան պարկեշտ պրոֆեսիոնալ մարդիկ, որոնք իրենց գործառույթները իրականացրել են բավականին լավ եւ որոնք տարիների փորձառությամբ, տարիների աշխատանքով ձեռք են բերել պրոֆեսիոնալի համբավ։ Հին կադրերին նոր իշխանությունում պաշտոնների նշանակմամբ ես կարծում եմ նոր կառավարությունը մի քանի խնդիր է լուծում։ Նախ այսպես համերաշխության, մթնոլորտի ավելի ամրակայում է տեղի ունենում, ըստ էության ցույց տալով, հանրությանը ցույց տալով, որ բաժանար գծերը չեն գնում ըստ էության հնի եւ նորի, այլ կոնկրետ խնդիր է դրվում պրոֆեսիոնալիզմի, պատրաստվածության, ուրեմն սկզբունքներով առաջնորդվել։ Երկրորդը հին կադրերի օգտագործումը խնդիր է հետապնդում որոշակի ոլորտային խնդիրներում առաջխաղացումներ տեսնել, քանի որ բոլորս էլ տեսնում ենք, որ նոր իշխանությունները բավարար ռեսուրսներ չունեն լուծելու այն խնդիրները, որոնք ուղղակի կանգնած են կառավարության առջև։ Եվ բացի այդ, եթե հետևենք նշանակումներին, մենք գործ ունենք եւ նախընտրական, այսպես ասած, ժամանակաշրջանի հետ, որտեղ կոնկրետ մարզպետը կարող է առանցքային դեր խաղալ ընտրությունների հետ կապված, եւ ինչպես եւ ուժայիններում, այսպես փորձված պաշտոնյաները, որոնք իրենց աշխատանքով ապացուցել են իրենց պրոֆեսիոնալիզմը։ Հին դեմքեր այսօր կարող են տրանսֆորմացվել նոր իրականությունում եւ գործել նոր կանոններով։ Ես կարծում եմ, այստեղ որևէ խոչընդոտ չկա անձերի հետ կապված, այստեղ աշխատանքային խնդիրներ են դրվելու, ես կարծում եմ այդ աշխատանքային խնդիրների լուծման հետ կապված որևէ խոչընդոտներ չեն լինի։ Հասարակության ընկալումը այս կապակցությամբ ինչպիսին է։ Հասարակության ընկալումը միարժեք չէ սրա հետ կապված, հետհեղափոխական դասական իրավիճակ է։ Հասարակությունը չի ուզում տեսնել ընդհանուր առմամբ, չի ուզում տեսնել հին ռեժիմից որևէ ներկայացուցիչ, իրավիճակի փոփոխությունը հասարակությունն ընկալում է նաև մարդկանց փոփոխությամբ։ Բայց նորից կրկնեմ միտքս, պետք չէ նախկին իշխանություններում պաշտոններ զբաղեցրած անձանց բոլորին տեղավորել մի կաթսայի մեջ եւ գնահատականներ տալ։ Նախկին իշխանությունում, ինչպես եւ ցանկացած երկրի, նախկին ներկա իշխանություններում կան տարբեր տիպի մարդիկ, կան պարկեշտ ազնիվ մարդիկ, կան այսպես կոռուպցիայի մեջ թաթախված մարդիկ, կան պրոֆեսիոնալներ, կան ոչ պրոֆեսիոնալներ, եւ այստեղ ընտրության խնդիր է։ Ես կարծում եմ նման ընտրությունը հին իշխանություններից ներկայացուցիչների նշանակումը իր առանցքային հարցում կոնսոլիդացիայի խնդիր է հետապնդում։ Բաժանարար գծերը ջնջելու, ինչպես վարչապետն է նկատում, քարերը բարիկադներ կառուցելու եւ քանդելու ժամանակաշրջանի հետ կապված, ես կարծում եմ պարզապես կոնսոլիդացիայի հարց է լուծվում այստեղ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր կառավարության նիստում հայտարարել է, որ պետք է ավարտին հասցնել Թավշյա ոչ բռնի հեղափոխությունը, այս որոշումը ինչի հետ կարելի է կապել։ Հեղափոխության ավարտին հասցնելու գործընթացը առաջին հերթին արտահերթ ընտրություններն են։ Արտահերթ ընտրություններով կինստիտուցիոնալացվի հեղափոխական ռեսուրսը եւ ըստ էության ավարտին կհասցվի հեղափոխությունը, որտեվ պարլամենտական երկրում առաջնային մանդատով օժտված ինստիտուտը ազգային ժողովն է, խորհրդարանն է, եւ ազգային ժողովը պիտի արտահայտի ներկայիս հասարակական վիճակը։ Պարոն Անտինյան, հետհեղափոխական բառապաշարում այսօր շարունակում է մնալ էյֆորիա բառը, իրոք հասարակության շրջանում դեռ պահպանվում է էյֆորիան։ Մենք գործ ունենք ըստ էության էյֆորիայի տրանսֆորմացիայի հետ։ Էյֆորիան տրանսֆորմացվել է ավելի սթափ եւ ավելի զգոն գնահատականների, այլ հարց է, որ դրանք իրենց դրսևորումներում շարունակում են ունենալ էմոցիոնալ մեծ ֆոն,
դա էլ է բացատրելի, ըստ էության հեղափոխությունը ավարտին չի հասցվել եւ ցանկացած ռևանշի կամ հակահեղափոխության ցանկացած դրսևորում, դրա ցանկացած վտանգ բերելու է այդ էմոցիոնալ ֆոնի դրսևորմանը եւ ըստ էության նորից մոբիլիզացիայի խնդիր է առաջանալու։ Այնպես որ էյֆորիան տրանսֆորմացվել է ավելի ստապ գնահատականների, մարդիկ ավելի ստապ են, ես կարծում եմ, նայում իրավիճակին, իսկ էմոցիոնալ ֆոնը կրկնեմ պահպանվում է եւ պահպանվելու է հակահեղափոխության ցանկացած վտանգ զգալու պարագայում։ Ես կարծում եմ արտահերթ խորհրդանական ընտրություններից հետո հասարակության մեջ առավել կայունություն կմտնի էմոցիոնալ ֆոնի առումով եւ կսկսեն բուն քաղաքական գործընթացներին արդեն կսկսեն փոխարինել կառավարման գործընթացները, կսկսեն հասարակությունը կսկսի ավելի մեծ ուշադրություն դարձնել կառավարության իրականացրած կառավարչական քայլերին, քան զուտ հեղափոխական եւ հետհեղափոխական, այսպես էմոցիոնալ, դրսևորումներին։ Այդ ժամանակ ես կարծում եմ, որ ի հայտ կգա նաև հակազդեցություն այն քաղաքական մենաշնորհին կամ սպասվելիք մենաշնորհին, որը կարող է ունենալ իշխող կուսակցությունը, տվյալ դեպքում արդեն խորհրդարանական ընտրություններից հետո ինչպես կանխատեսում են, քաղաքացիական պայմանագիրը։ Տեսեք, ըստ էության ավարտվեց Հայաստանի նորանկախ պատմության մեջ 3 նախագահների ժամանակաշրջանը։ Այստեղ շատ սիմվոլիկ է նաև, 88, 98, 2008, 2018, այսպես 3 տասնամյակ ձգվող այդ ժամանակաշրջանը, ինչպես կարելի է այն բնութագրել, սա տիպիկ հետխորհրդային ժամանակաշրջան է, դրանից բխող քաղաքական իրավական մշակույթով, դրանից բխող քաղաքական եւ պետական գործընթացներով, ըստ էության տեղի ունեցավ այս ընթացքում մի շատ վատ, այսպես կարելի ասել, մեղմ բառերով նկարագրած, վատ երևույթ, պետության զավթում։ Ինչ է պետության զավթումը։ Պետության զավթումը դա որոշակի խմբի կամ կլանի կողմից պետական ինստիտուտների զավթումն է եւ ծառայեցումն է ամբողջ պետական ինստիտուտների սեփական, տնտեսական, ֆինանսական, ուրեմն խնդիրները լուծելու համար։ Ինչու տեղի ունեցավ դա։ Սա շատ բնորոշ է հետխորհրդային իրականությանը եւ հետխորհրդային քաղաքական մշակույթին, որտեղ ըստ էության մենք գործ ունենք նույն խորհրդային քաղաքական մշակույթի տրանսֆորմացված ձևին, երբ որ մենք ունենք քաղաքական միավորներ, կուսակցություններ, որոնք պերսոնիֆիկացված են, երբ որ կուսակցությունները ունեն գաղափարախոսություն, բայց ըստ էության գործում են, հատկապես իշխանության կուսակցությունները, գործում են իշխանական ռեսուրսի պահպանման նպատակով, եւ որտեղ այդ կուսակցություններում կա կուսակցական եւ քաղաքական մենաշնորհ։ Խոսքը վերաբերում է ինչպես ներկուսակցական, այնպես էլ քաղաքական դաշտում։ Բոլոր որոշումներն ընդունվում են միաձայն, ծափողջունների ներքո, կուսակցությունը վեր է ածվում քաղաքական կարիերայի, այսպես շատ մոնոլիտ մի, այսպես կառույցի, որի միջոցով է միայն հնարավոր քաղաքական կարիերա իրականացնել եւ այլն։ Նախկին Ռուսաստանի վարչապետ Չեռնոմիրձինի հանրահայտ խոսքերը հիշենք, ինչ կազմակերպություն ստեղծում ենք, ՍՄԿԿ է դուրս գալիս, սա շատ տիպիկ է, որտեղ հետխորհրդային իրականության մեջ կուսակցական եւ քաղաքական մշակույթը ըստ էության մենք ժառանգել ենք խորհրդային իրականությունից։ Ավարտվեց այդ ժամանակաշրջանը եւ հիմա մենք գործ ունենք ըստ էության նոր ժամանակաշրջանի հետ, որտեղ ես լիահույս եմ, որ կուսակցությունները կստանձնեն քաղաքական ինստիտուտների դերը, քաղաքական կազմակերպությունների դերը, որոնք կիրականացնեն այդ քաղաքական դաշտում իրենց ուղղակի առաքելությունը, ինչի համար որ իրենք կոչված են, այլ ոչ պահպանելու իշխանական եւ քաղաքական ռեսուրսները, այլ ոչ նպաստելու այդ պետական ինստիտուտների առանձին մարդկանց, առանձին խմբերի շահերին ծառայելու այդ գործին։ Շնորհակալություն պարոն Անտինյան, հիշեցնեմ, որ այսօր մենք քաղաքական իրողությունների մասին զրուցում ենք կառավարման փորձագետ եւ քաղաքական վերլուծաբան Սերոբ Անտինյանի հետ։